Ուրեմն թաման ձեսին հետ կապված կուզեմ խոսիլ մանավանդ ուղարգավորության հետ գաբունեցող երևույթներու մասին, որ երբեմն անիմաստ ոչ սկսպունքային անգապ սովորություններ կունենանք, կկատարենք, որ պետք է հերու մնանք այդ բոլոր տեսակի անսկսպունքներն։ Օրինակ համար եկեղեցական այրերը ժողովը գումարած են 365 թվականին աստիշադի ժողովը, որում մեջ կտադաբարդե նընչեցյալներուն լալը, անգարկ շարժումները, որովհետև նընչեցյալները երբ որ գմահանան, մենք երբեմն այնպիսի ուզում կունենանք, մեր սկեսները գպատրենք, մեր մազերը գքաշենք, ցայնինիս այնքան բարձր կհանենք, որ մեր անձերը ձևում մեր ինձինք են դուրս կգանք, և ադիկա դհաճ բաներ կստեղծ, կամ անգարկ շարժումներ կկատարենք։ Եվ ասիկա ուրեմն եկեղեցական կանոնին հակառակ է, մանավանդ մանթագունի հայրապետը գա, և չանգայի շատակ կսե Քրափարյան իր արդահայտության մեջը. «Զոր անմիտ կանայք փարփարեն ի ցույց կեղծավորության, եւս գրաբաշտիցն ըս կորսն կորձեց կորձենի վերա քրիստոնեից»։ Որ կնշանակե անարքանք եւ թշնամանք է հանկությալի մարմին եւ հիշատակին թեմը։ Հետևաբար մենք պետք է հերու մնանք այսպիսի հորի կեցվածներն։ Հիմա ես կուզեմ բացատրել ցեզի հուղարգավորություն բառը։ Ինչ կնշանակե։ Հաճախ կլսենք թաղման և հուղարգավորության դխոր արարողության պիտի մասնակցենք, կամ թաղման և հուղարգավորության արարողությունը կատարվեցավ։ Թաղումը հստակ է, իսկ հուղարգավորությունը ինչ է, նույն բառերն է, թաղում կնշանակե։ Հուղարգավորությունը երկու բառերու գազմություն է, մեկը ուղի բառն է, հուղի, մեկն այլ արգանել, հուղարգավորություն, այսինքն ուղին ճանապարհն է, ճանապարհ անալ, ճանապարհել, մենք ձևով նընչեցյալին, մերածին, մեզ մեր բաժնողին ճանապարհ գտնենք, թեպի նոր կյանքի, ոչ թե չքոյության, տեսեք քրիստոնեական հավատքը, ինչպես որ երբ որ հյուրը մեզ իգուկա կթիմավորենք, հետո ինչ կրենք, կճանապարհենք, այնպես էլ թաղման մահվան օրը մենք ուղարգավորությունը գնենք նոր ճանապարհի մեջ, նոր կյանքի մեջ տնելով։ Եվ այդ նոր կյանքը թաղման արարողության մեջը հարության հույսն է, որ մեզ ցեղովը մխիթարություն ուտա։ Եվ ադուր համար է, որ թաղման ժամանակ ինչ գնենք, մենք հողը գործնենք, չէ՞։ Հողը գործնենք և հողին մեջն է, որ թիակը գիճեցնենք, որովհետև անիծված է հողը, և անիծված հողի մեջ կարելի չէ իջեցնել նընչեցյալը։ Եթե երբեք նայինք մաշտոց այն քիրքն է, որում մեջ խորհրդի նաև կատարումները կան, ինչպես թաղման արարողության, մեջը դեմ աղոտք հետևյալը գսե։ Դեր դուր անոնց սկաստության հոգի, մխիթարության հոգի, և մխիթարե վշտակ իր սրդերը, և բժշկե դրտմության վերքերը, որպեսի քու փառքիդ հաստատուն հույսով դրտմության սուքեն ապճացածները փառավորեն քեզ։ Կտեսնեք, հուղարգավորությունը ուրեմն կկատարվի սամոսներով, հոգևոր երգերով և օրհնությամբ։ Մերձավորներուն ուղված մխիթարական խոսքեր են ասում, որոնք ցույց կտա Աստծո թագավորության հավիտենական ճանապարհը։